Հարգելի գործընկերներ, բերված է մի պարզ նախագիծ, որով առաջարկվում է ավականուն, որը սահմանդրությամբ տնորինում է, այո, պարոն Զոլյան, համայնքի գույքը, հնարավորություն ընձեռվի, որպեսզի նա ընդունի կամ մերժի, քննարկի նվիրատվություն, նույն այդ իր սեփականություն դառնալիք գույքը, ընդունում է թե ոչ։ Եվ այո, պարոն Գրիգորյան, այստեղ կա մի հարց, դուք այս մոտեցմանը կողմ եք, թե չէ։ Որովհետև եթե մոտեցմանը կողմ չեք, կարելի է հազար ու մի պատճառաբանություններ բռնել, թե ինչի է կարելի մերժել նախագծին։ Եկեք հասկանանք, եթե գաղափարը ընդունելի է, մենք չենք ուզում համայնքներում ունենանք նվիրատվություններ կոռուպցիոն տարբեր տեսքերով, ապա մեզ սա պետք է։ Եվ եթե կան որևէ խնդիրներ օրենքների հետ կապված, մենք հայտնեցինք պատրաստակամություն դրանք չտկելու, միասին աշխատելու առաջին երկրորդ ընթերցման փուլում։ Եթե խոսենք մեր սահմանապահ համայնքների մասին, այստեղ նույնպես նույն խնդիրը կա։ Ոչ մեկ չի ստեղծում խնդիրներ եւ պրոբլեմներ նվիրատուի համար։ Մենք ասում ենք, որ տրված նվիրատվությունը համայնքի ավականին որպես լրացուցիչ վերահսկողական օղակ պետք է հետևի, որ այդ նվիրատվությունները նպատակային գնան եւ օրինակ չգնան համայնքի ղեկավարի, թեկուզ սահմանամերձ կամ սահմանապահ համայնքներում գրպանը, կամ տունը, կամ բակը, կամ չգիտեմ ավտոտնակը։ Եվ այստեղ մի հարց կա, կոնցեպտուալ, դուք այս մոտեցմանը կողմ եք, թե չէ, հարգելի մեծամասնություն, ուզում եք, որպիսի ավականին կարողանա վերահսկել, որպիսի նվիրատվությունները լինեն թափանցիկ, կոռուպցիոն սխեմաները կարողանան կանխարգելվել, ոչ թե post factum լինեն, եւ ավականու հանրային բաց նիստին քննարկմանը քննարկեն այս հարցերը։ Եվ եթե կան մտահոգություններ, այո, ընդդիմությունը հնարավորություն ունենա այդ մտահոգությունները բարձրացնել, եւ միգուցե մեծամասնությունը կարողանա նաեւ այդ կասկածանքները փարատել, կամ եթե ոչ, ապա հանրությունը վերջում կտա իր գնահատականը, որովհետեւ այդ ամենը արվելու է հանրային օրեն։ Այստեղ մնում է մի հարց, կոնցեպտին կոռուպցիան կանխարգելու դեմ եք թե ոչ։ Շնորհակալ եմ։